Մեզանից շատեր, հանդիպած են մարդկանց, հավատացյալ մարդիկ, որոնք գսեն, թե իրենք փրկված են, և կամ գսեն, թե վերածնված են, այսինքն իրենք Սուրբ Հոգով վերածնված են, և այլևս իրենք փրկված են. Ասեմ քեզի, որ ասիկա վտանգավոր մի մտածում մնե, որ վերջի վերջո մեր փրկությունը հայտնի գլա միայն վերջին Թատաստանին, հետո մենք չենք, որ պիտի որոշենք, թե մենք փրկված ենք կամ փրկված չենք, անիկա Աստուծո ձեռքին մեջն է, Աստված ինքը կդրամատրեր մեզի փրկությունը ըստ մեր հավատքին և ըստ մեր բարի գործերին։ Ես միշտ կսիրեմ ասել, թե փրկության ճանապարհին մեջ եմ, այսինքն որ ես կհավատամ, որ այն ճանապարհը, որում ես կքայլեմ, ինձի պիտի դանին փրկության, բայց տակավին հոնդեղ չեմ հասած, որտեղ ովևէ ադեն այդ ճանապարհին ընթացքին ես կրնամ շեղվիլ, ես կրնամ հեռանալ, ես կրնամ այլևս փրկության ճանապարհին մեջը չլամ։ Եվ ես հավատում եմ, որ եթե ես շարունակեմ այդ ճանապարհին մեջը և ես հետևում եմ Քրիստոսի, այսինքն Քրիստոսը ասավ, «Առ քո խաչեր և ինձի հետևիր»։ Եթե ես հետևում եմ իրեն և կհետևիմ նրան, որ գսե, թե ինքն է ճանապարհը և կյանքը, կհավատամ, որ անիկա իմ կողքը գսե, անիկա գարաչնորդը ինձի, անիկա գոգնե ինձի, բայց ես նորեն ազատ եմ, և նորեն իմ մեջս ալ գա չարի ցանկությունները, գրնամ շեղվիլ։ Բայց կան այնպիսի անձեր, որ այնպիսի ներքին համոզում ունին, թե իրենք փրկված են, թե իրենք վերածնված են, մենք ինչպես պիտի վերաբերվենք սրանց հետ։ Նախ և առաջ ասոնք, որոնք շատ են խոսում իրենց փրկության մասին, ընդհանրապես սեկտաների կամ աղանդների կպատկանին, որոնք կսեն, թե իրենք, այսինքն այդ աղանդները կամ սեկտաները կամ հարանվանությունները, որ իրենք միակ ճշմարիտ ճանապարհն են, որ իրենց դուրս բոլոր եկեղեցիները այսպես հավատափող եղած են, հերացած են Քրիստոսի, հատկապես Եհովայի վկաները այդպես են ասում, որ միակ ճշմարիտ քրիստոնյաները իրենք են, թեպետ իրականի մեջ քրիստոնյա չեն, որտև իրենք գմերժեն Քրիստոսի ասվածությունը, կամ մորմոնները, որ գսեն, թե իրենք միակ ճշմարիտ եկեղեցին են, և ինչ որ գա իրենցից դուրս, բոլորը սուտ են, և իրենք միակ ճշմարիտ քրիստոնյա եկեղեցիներն են, սակայն իրականի մեջ իրենք ալ քրիստոնյա չեն, որտև Սուրբ Երրորդը, իրենք բազմասվածյան են, իրենք շատ մասվածներին կհավատան, իրենք չեն հավատան մի աստվածի մը, ուրեմն պետք է ուշադիր լինենք, այսպիսի մարդիկ, երբ որ մեզ մոտենան և ասեն, թե իրենք փրկված են, նա հասկանանք, թե ինչս էլ գուզեն փրկությամբ, ես գիտեմ, թե փրկությունը ինչս էլ է ինձ համար, այսինքն փրկությունը սել է, որ ես կփրկվիմ իմ մեղքերից, որ իմ փրկիչս մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որ ինձ իմ մեղքերից կփրկե, բայց ես կրնամ պայքարիլ նրա դեմ, ուրեմն ես պետք է միշտ վստահիմ իրեն վրա, այսինքն հավատք ունենամ իրեն վրա, և ես պիտի ճանամ իմ կյանքովս հետևիլ իրեն իր ճանապարհին և իմ խաչս գրել։ Մեր եկեղեցին չես էր, թե մենք միակ ճշմարիտ եկեղեցին ենք, մենք շատ-շատ կրնանք ասել, որ մենք միակ ճշմարիտ եկեղեցին ենք հայ ազգին համար, քանի որ մենք այստեղ եղած ենք հայերի մեջ 2000 տարի, որ ավետարանը կպաշտենք հայ ժողովուրդը, և մեր եկեղեցին և մեր ազգին պատմությունը այլևս նունացած է, չես կնար պաշնել, մեր մշակույթը հիմնված է մեր հավատքին վրա, մեր հավատքնալ և մեր եկեղեցին հիմնված է
մեր մշակույթին եւ ավետարանին դրա։ Ուրեմն ես բեցունիմ ուրիշ սեկտա, ուրիշ աղանդ, ուրիշ եկեղեցի երտալ, որպեսի գտնեմ բրգությունը, որտեղ բրգությունը գա մեր եկեղեցին մեջը, քանի որ մեր եկեղեցվո բեդը նույն ինքն մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, մեր Տերը եւ բրգիչը, անիգա մեր եկեղեցվո բեդն է, եւ մենք կճանանք նրան հետեւիլ։ Եվ մենք չենք ասեթե միայն մեր միջոցով գա բրգություն, այլ ովևէ մեկը, որ գճանա հետևիլ Քրիստոսին որպես ճանապարհին, գրնա նկատել ինքը զինքը բրգության ճանապարհին վրա։ Ուրեմն երբեմն ես կնկատեմ, որ անոնք, որ իրենք զիրենք բրգված են նկատում, երբեմն այդ փարը կշոպոտեն աբաշխարության հետ։ Աբաշխարությունը տարբեր բանն է, աբաշխարությունը զղջումն է գործած մեղքին համար, աբաշխարությունը եւ անիգա ուրիշ նյութն է, որոն վրա ավելի երկար գնան խոսիլ, բայց աբաշխարությունը ուրիշ բանը չէ, եթե ոչ մեր միտքը, մեր սիրտը դարձնել աշխարից դեպի Աստված եւ սկսիլ բրգության ճանապարհին վրա։ Գիտեք, եթե ես ասեմ, որ ես բրգված եմ, ես պետք չունիմ հաղորդություն առնելու, պետք չունիմ խոստովանելու իմ մեղքերս, ես պետք չունիմ ովևէ մեկ բան մնա, արդեն ես բրգված եմ։ Ով կհաստատե անիգա, քո բրգությունդ միայն կհաստատվի Աստուծո կողմից։ Ուրեմն ես իմ կյանքովս պետք է չանամ արժանի ըլլալ այն բրգության, զոր Աստված մեզի ծրիա բարգուդա Հիսուսի Քրիստոսի խաչելությամբ եւ հարությամբ։ Հիսուս մեզի համար խաչվեցավ, մենք ալ իրեն համար պետք է խաչվենք։ Հիսուս մեզի համար հարություն արավ, մենք ալ իրեն հետ հարություն պետք է առնենք։ Ասիկա ամբողջ Աստուծո ծրագիրին մեջն է, վերջի վերջո բրգությունը մեզի կտանի երգինք։ Եվ երգինք ուրիշ բան չէ, եթե ոչ Աստուծո ներկայությունը, որ ամենա երանելի, ամենա երջանիկ, ամենն լավ բանն է աշխարհիս վրա, որտեղ ես հավատում եմ, որ Աստուծո ներկայության մեջ կան մեր սիրելիները։ Ես հավատում եմ, որ իմ հայրս եւ իմ մայրս բրգված են, որ Աստված ընդունած է զիրենք, որ իմ գինս բրգված է, որ Աստված ընդունած է զիրե, Աստված ընդունած է զենք, իսկ իմ բարակած ես վստահ չեմ, գիտեմ թե բրգության ճանապարհին վրա եմ, գիտեմ թե գուզեմ արժանի ըլալ այն բրգության, բայց ես գիտեմ, ինչպես Եզեկիել մարգարեն իր մարգարեության մեջ բազում անգամ ասած է, որ այն մարդը, որ ամբողջ կյանքին մեջ մեղք է գործած, այն վերջին ադենը աբաշխարե եւ դառնա Աստուծո եւ մերնի, այդ մարդը կբրգվի։ Իսկ այն մարդը, որ ասենք լավ կյանք է ապրած, սակայն վերջին ադենները իր կյանքի մեջ կհեռանա Աստուծո, այն մարդը կգործվի։ Ուրեմն մենք չենք կնար նկատել բրգությունը որպես մեր սեպականությունը, մեզի չի պատկանիր։ Բրգությունը Աստուծո ազատ, անվճար շնորհն է, բայց մենք արժանի պետք է լանք այդ բրգության։ Ինչպես արժանի գրնանք լալ, նախ հավատքով պիտի ունենանք անգերծ խոր հավատք Քրիստոսի վրա, որ նա իր շնորհկովը մեզ գրնա բրգել իր խաչելության եւ հարության պատճառով։ Եվ հետո մենք մեր կյանքովը ցույց պիտի տանք, թե մենք բրգված ենք, կամ ասենք թե բրգության ճանապարհին վրա ենք։ Հակոբոս Արաքյալը ասաց, որ եթե դու հավատին մեջնես, ցույց տուր քո բարի գործերովդ, այսինքն թե մեր հավատքը հիմքն է, բայց նաև ինչպես գիտենք, թե մենք իրապես հավատք ունենք։ Այն մարդը, որ իրապես հավատացյալ է, պիտի չպամպասե, պիտի չադե ուրիշի, պիտի չվիճի ուրիշի հետ, պիտի չփարգանա ուրիշի հետ, մանավանդ իր ընտանիքին մեջը,
այն մարդը, որ ինքը զենքը հավատացյալ կնկատե, ինքը պիտի չդիրանա իր կնոջը վրա, դիրանալ, դեր պիտի ըլա, դեր պիտի կանգնի։ Եվ Պողոս Արաքյալը Եփեսացվոց նամակին մեջ շատ լավ է գրած, թե Էրիկներին բարդականությունը ինչ է, իրենք դերն են ընտանիքին, որ եկեղեցին է, իրենք դերն են ընտանիքին, ինչպես Հիսուս Քրիստոս դերն է եկեղեցին, եւ ինչպես Հիսուս Քրիստոսը իր կյանքը գուտա եկեղեցու համար, ուրեմն մարդը իր կյանքը պիտի դա իր ընտանիքին համար, սկսելով իր գնոջից։ Ուրեմն մեր հավատքը գործնական հավատք մը պիտի լինի, չի պատեր նստիլ եւ ասել, թե ես կհավատամ Քրիստոսի, Սատանան էլ կհավատա Քրիստոսի, բայց մենք պիտի փաստենք մեր հավատքը չանալով քոնե լավ կյանք ապրել, լավ մարդ լինել, լինել այնպիսի մարդ, որ Աստված գուզե, որ մենք լինենք, այսինքն իրեն հետևիլ մեր կյանքովը։ Ուրեմն, երբ որ մարդիկ ասում են, թե իրենք փրկված են կամ վերածնված են, պետք է ասեմ, որ շատ անգամ իրենց հետ վիճիլ պետք չէ անել, որովհետև իրենք այսպես շեղված են։ Եվ մարդիկ, որոնք շեղված են, չես գնար իրենց համոզել։ Մանավանդ եթե դու այդչափ դեղյակ չես քո եկեղեցու ուղափար հավատքին, ասեմ, փրկությունը մեր բոլորին հույսն է։ Եվ մենք արդեն, երբ որ մկրտվեցանք, մկրտվեցանք մեր ընտանիքի կողմից հավատքի մեջ, հույսի մեջ, սիրո մեջ, եւ մենք այդ ճանապարհովը պիտի երթանք։ Եվ հետևելով Քրիստոսին հավատքով, հույսով, սիրով, առանց շեղվելու, առանց հեռանալու, միշտ լինելով Աստուծո գողքը, Քրիստոսի գողքը, միշտ մեզ փանալու Սուրբ Հոգու ներգործության, մենք գրնանք անգեղձությամբ, ասենք, թե փրկության ճանապարհին վրա ենք։ Եվ այդու համար եկեղեցու խորհուրդները կարևոր են, հաղորդությունը կարևոր է, պատարագ երտալը կարևոր է, խոստովանությունը կարևոր է, այս բոլոր աղոթելը կարևոր է, այս բոլոր բաները կարևոր են, որովհետև նրանք միջոցներ են, որ մենք զորանանք հավատքին մեջ, եւ մենք կարողանանք պայքարել Սատանայի դեմ եւ հաղթել նրա վրա։ Ուրեմն, եթե ովև մեկը ասի քեզի, թե դու փրկված ես, դու պատասխանե իրենց, թե ես գիտեմ, թե փրկության ճանապարհին վրա եմ, եւ հետեւիր այդ ճանապարհին, որովհետև վերջի վերջո ճանապարհը ինքը երկին կտանի մեզի, քանի որ ճանապարհը նույն ինքն մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։